Վացինեք նպատակը նախ մարդու իրավունքների պաշտպանի նորանշանակ պաշտպանը այցելել է Սյունիքի մարզ, քննարկումներ ենք ունեցել Գորիսում եւ հիմա եկել ենք այստեղ, որտեղում ներկայացնեմ իրավիճակ ու խոսենք նաեւ բնակիչների հետ, որտեղ գիտենք, որ նաեւ բնականաբար մարդու իրավունքների ոտնահարում էլ կա այս ամեն ինչի համատեքստում, հիմնական այցի նպատակը մարդու իրավունքների պաշտպանին բերել տեղում ներկայացնել նաեւ բնակիչների հետ, որպեսզի հանդիպի։ Հասկացա, եւ քանի որ միջադեպը տեղի է ունեցել, կասեք այսպես առաջին անհրաժեշտության անելիքները ներկայացնել, որ պետք է արդի համայնքում ու գուցե չի դեմ բաստորները, որոնք որ երևացել են ու պետք է լրացվի։ Նկատի ունեք բանակի եւ սահմանապահ զորքերի կողմից բաստորները։ Չէ, գյուղում, չգիտեմ, պաշտպանության, համայնքում պաշտպանության միգուցե ասենք ամրապնդումը կամ արդեն քաղաքացիական անձանց զենք բաժանելը։ Իրականում տեսեք, քաղաքացիական անձանց զենք բաժանելը դա բնականաբար պաշտպանության նախարարի, հա, պաշտպանության նախարարության որոշմամբ պետք է լինի, այսինքն կա դրա անհրաժեշտությունը, թե ոչ։ Բնականաբար համայնքը, բնակչությունը, տեղ համայնքը պատրաստ է եղել ցանկացած պահի, խնդիրը տեսեք ոչ թե զենք վերցնել, այլ համակարգային այդ ամեն ինչին մոտենալ, որովհետև գիտեք, որ եթե դա լինի անկախ, այսպես ասենք, ամեն մեկը զենք վերցնի եւ ինչ մտածում է անի, մենք կունենանք շատ վատ իրավիճակ։ Պաշտպանության նախարարությունը այդպիսի բան չի հանձնարարել, որպեսզի մարդիկ զինվեն, հետեւաբար որևէ այդ համատեքստում, թե ինչ պիտի աներ համայնքը, ինչ պետք է, կարծում եմ արել են, ու նաև շնորհակալ եմ տեղ համայնքի բնակիչներին, որտեղ իրենք իրականում շատ խիզախ են, չլքեցին իրենց բնակավայրը, ավելին դեռ իրենք այսպես մի քիչ դժգոհում էին, որ ինչու չեն իրենք ինչ-որ այս կամ այն գործողությանը մասնակցում։ Եվ վերջին հարցը, կասեք, եթե ունեք տվյալներ, մոտավորապես ինչքան արոտավայրեր կամ վարելա ուղեր մնացել ադրբեջանական դիապետության տակ, և դրա համար կառավարությունը կամ միգուցե դերական ինքնակառավարման մարմինները շատ լավ, տեսեք կոնկրետ թե ինչքան տարածքներ մեր սուվերեն տարածքում են, հեկտարներով իրանք տարածքներով, այս պահին ինձ հասանելի տեղեկատվություն չկա, որտեղ գիտեք, որ բանակցություններ են իրենց հետ ընթանում եւ ճշգրտումներ են անում, ճշգրտումները վերջացնելուց հետո, անմիջապես հետո, նաեւ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ունեն հողեր, որոնք որ այս կամ այն կերպ կարող են դառնալ իրենց կողմից ոչ հասանելի, այդ բոլոր հողերը բնականաբար կառավարությունը կտա փոխհատուցումը, արդեն խոսել ենք ժողովրդի հետ, այլ ընդեւել մի քանի տարի է, չէ, մի քանի տարի, այդ ընթացքում ոչ մեկ, ոչ մի տեսակ ֆինանսական կորուստներ չի ունենա, խոսել ենք սեփականատերերի հետ միջև այս դեպքը եւ իրենց հետ ամեն ինչը քննարկել, բայց քանի որ այս պահին հստակ չենք կարող ասել, թե հա կոնկրետ ում համար կլինի անհասանելի, խոսքը նաեւ միայն այն բանի մասին չէ, որ իրենք առաջ են այս պահին, խոսքը նրա մասին է, որ նաեւ մեր կողմից հա տարբեր ինժեներական աշխատանքներ են լինելու տարբեր հատվածներում, հետեւաբար այդ ամեն ինչը ամփոփելուց հետո բոլորը կստանան ամբողջական փոխհատուցում, եթե դրան հրաժեշտությունը կա։